Ողջույն ձեզ, սիրելիներ։ Այսօր Աստվածածնի պահոց 5-րդ օրն է, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը Մարկոսի ավետարանից մեզ է դիմում հետեւյալ առակով, որը ավետարանում հայտնի է որպես Սերմնացանի առակ վերնագրով։ Առակը պատմում է մի մարդու մասին, ով դուրս եկավ իր արտը սերմանելու, եւ պատմում է, որ սերմերի մի մասը ընկավ ճանապարհի եզրին, մի մասը ապարաժոտ վայրերում, մի մասը խոտերի մեջ, փշերի մեջ, իսկ մյուս մասը պարարթողի մեջ։ Եվ այս պարարթողի մեջ ընկած մասն էր, որ պտուղ տվեց մեկի դիմաց 30, մեկի դիմաց 60, մյուսի դիմաց 100։ Այս առակի ամբողջ իմաստը, ամբողջ բովանդակությունը մեր Տերը մեզ համար մեկնում է։ Եվ մեր Տիրոջ մեկնության համաձայն մենք պետք է, սիրելիներ, լինենք այն պարարթողը, որ Աստծո սերմերը իր խոսքի տեսքով, երբ որ մեր մեջ ընկնեն, մեր կյանքից ներս ընդունենք, այն կարողանա խոր արմատներ տա, այն կարողանա ծլարցակի, այն կարողանա պտղալից լինել, որպեսզի մենք էլ մեր ապրած կյանքով, մեր օրինակով մարդկանց մեջ վկայենք, որ մենք Քրիստոսի զավակներն ենք, որ մենք Աստծո որդեգիր զավակներն ենք, եւ մենք հետևում ենք մեր Տիրոջ օրինակին։ Մենք ենք աղը երկրի, եթե անհամանանք, ապա ինչով պետք է այն համենվի։ Հետևաբար, սիրելիներ, պահենք Տիրոջ խոսքի այն սրբությունը, որը ավետարանը մեզ է փոխանցում ամեն օր, ամեն ժամ, եւ կարողանանք այս ճանապարով նաեւ մյուսներին հաղորդակից դարձնել աստվածային ճշմարտություններին։ Թող Աստված օրհնի բոլորիս, եւ Տիրոջ խաղաղությունը, սերը բոլորիս կյանքում անպակաս լինի։ Ամեն։